Витамин Акумба Шаруна Кума и Шарджагаю Цюннера. Апрели Еркусин Красноярском Какана Витамин Акумби Еркар Спасвац Амергаун Црагира. Տեղեկությունների համար զանգահարել 00 391 295 07 95 հեռախոսահամարով։ Մոռացեք Սիբիրյան ցուրտը վիտամին ակումբի ջեր մթնոլորտում։ Տրակարացոն տղաներին շարունակում ենք դիմավորեք չալենջ։ Մենք շարունակում ենք, ուրեմն երեխա ժամանակ, փոքր ժամանակ, այսինքն ու մեծ ժամանակ, մարդիկ հիմնականում նույն բաներն են անում, այդքան չի տարբերվում, անվանումներն ուղղակի տարբերվում երևույթների, եւ այսպես համատություններ մարդկանց փոքր եւ մեծ ժամանակ գնացինք։ Փոքր ժամանակ տկլոր նկարվում են, մեծ ժամանակ էլ են տկլոր նկարվում, ուղղակի դրա անունը արդեն ֆոտոսեսիա է։ Փոքր ժամանակ թաքուն ես ծխում, որ պապան չտենա ջղայնանա, մեծ ժամանակ թաքուն ես ծխում, որ պապան չտենա ուզի։ Փոքր ժամանակ ծնողներից թաքուն ես էրոտիկա նայում, մեծ ժամանակ երեխեքից թաքուն ես էրոտիկա նայում։ Փոքր ժամանակ, որ ատամդ ընկնում ասում ես արքես շանատամ տուրինց գառանատամ, իսկ մեծ ժամանակ ասում ես արքես ես 30,000-ը տուրինց կերամիկայից ատամ։ Փոքր ժամանակ տակ ես հակնվում, որ չմրսես, մեծ ժամանակ տակ ես հակնվում, որ չմրսսնես։ Փոքր ժամանակ աղջիկներն են կուկլաներով խաղում, մեծ ժամանակ տղերքն են կուկլաներով խաղում։ Փոքր ժամանակ ասում են հերիքա խաղաս արի տուն, մեծ ժամանակ ասում են հերիքա խաղաս էլ տուն չունես։ Փոքր ժամանակ ասում են պասպորտը ցույց տուր, մեծ ժամանակ պիտի փող տաս, որ պասպորտը ցույց տաս։ Փոքր ժամանակ ասում են խելոք մնա, մեշոք պապին կգա կտանի, մեծ ժամանակ ասում են խելոք մնա, այ տավար։ Ու փոքր ժամանակ Հասմիկ ծոցայի բուլկիներն է սիրում, մեծ ժամանակ էլ է Հասմիկ ծոցայի բուլկիները սիրում։ Բարակալություն, չարենց, ձեզ համար։